Ողջույն բոլորին, սկսում ենք մեր հերթական վլոգը ու ինչպես հասկացա, իհարկե եթե պլանները չփոխվի, գնում ենք շոփինգի, ամուսնուս հետ եմ ու ինքը լիքը գործեր ունի անելու, երևի թե կհասցնենք բոլորը անենք։ Լեոն մեզ հետ է իր խաղալիքներով, ոնց համոզեցի, ինչքան չարչարվեցի, ես ձերքի պլաստիրինը ու իրա ատամի խոզանակն ու մածուկն էլ հետնա վերցրել, վերցրեց ու չկարողացա իրան համոզեմ, որ թողնի։ Ճանապարհ ենք ընկել, սկսելու ենք չգիտեմ որտեղից, սկսում ենք ամենակարևորից, հիմա պետք է մեքենան ամուսինս դիզել լցնի, որպեսզի մեզ կարողանա ծառայել, որովհետև այսօր լիքը տեղ ունենք գնալու։ Ուրեմն պլանների մեջ մտնում են մի քանի տեղ։ Թանկացել է դիզելը։ Մեզ մոտ հայտեր, մեզ մոտ են թանկացումներ եղել շատ։ Պլանների մեջ մտնում են գնանք մի քանի խանութներ, եւ հագուստի, եւ մթերքի։ Մնացեք մեզ հետ, որպեսզի տեսնենք ընթացքը ոնց է շարունակվելու։ Լեո, լավ ես։ Պատուհանիկ որ նայում էի, եղանակը այնպես մռայլ էր ու վախեցա, մտածելով, որ այդքան էլ հարմար եղանակի դուրս չենք գալիս, բայց այնքան լավ, այնքան տաք, քամի չկա, երեք շատ վատ էր եղանակը, առավոտյան թվում էր, թե նորմալ է, մենք դուրս ենք եկել, որոշ գործեր ունեի, հետո որ արդեն գնացի տուն, արդեն դասի պետք է գնայի, կեսօրից հետո այնպես քամի էր անում, որ մի խոսքով ահավոր մրսում էինք, շատ ցուրտ էր, բայց հիմա շատ լավ է եղանակը, սենց որ մնա արդեն լավ կլինի, չնայած մեզ մոտ եղանակը անգամ մինչև ապրիլ սենց տատանվում է, ու Լեոյիս ծնունդը հենց ապրիլին է, հիմա ես Էդրիանով էլ եմ սենց զբաղված, մտածում եմ ինչ եմ անելու, ինչ թեմաների մեջ եմ անելու, ու անցած տարի, երբ որ ես Լեոյիս ծնունդը ապրիլին արեցի, այնպես փոթորիկ սկսվեց, դրսում էինք արել, որ այդ բոլոր իրա ինչ որ պատրաստելի փուչիկները, մի խոսքով ամեն ինչը տարավ քամին, ու հնարավոր չեղավ, որ նորմալ անցներ, բայց հետո արդեն ես տանն էլ նկարներ արեցի, որովհետև դրսում չեղավ նկարներ նորմալ, ու տանը պատրաստեցի։ Հայ Լեո, հիմ տղա։ Մտա մի հատ այս խանութ, ամուսնուս համար մի քանի օր առաջ շալվար էինք վերցրել, բայց դուրը չէր եկել, ու բերեցինք, հետ տվեցինք, փոխանցեցինք քարտի մեջ, արձերը չտվեցին, իսկ հիմա արդեն գնացինք։ Աննա, ինչքան եք առել են անգամ։ Այդքան։ Լեոն խանութը հավաքում է սիփո։ Միատ Լեոյին առևտուրը նայեք, էլի։ Նո, նո, նո։ Հիմա Օշանում ենք ու եկել ենք, այստեղից այդքան շատ գնումներ չունենք անելու, բայց մի բան կա, որ միշտ այստեղից պետք է լիցքավորենք, այդ IS Soda Stream, այդպես է կոչվում ինքը այդ ապարատը, ու պետք է լիցքավորես, գազ ես լցնում մեջը, ու կարելի ասել, դու միշտ ունենում ես այդ ջերմուկը, ու ինքը ունի նաև տարբեր համեր, որ կարող ես գնել, ավելացնել, ու քեզ թվում է, թե այո, դու խմում ես օրինակի համար կոլակա, կոլայի համով ինչ-որ գազավորված ըմպելիք։ Բայց այդ բաժինը որտե՞ղ է։ Այդ բաժինը այս կողմն է հենց։ Հիմա դու մենք լիցքավորենք։ Սա տալիս ենք մի ուրիշը, իրանք տալիս են արդեն պատրաստի։ Վերջը փոխեցինք, մեզ նորը տվեցին, ու հիմա այսօր կգնանք կփորձարկենք, որովհետև վաղուց էլ մոռացել էինք իր մասին, ու երեք նոր համ էի գնել կոլայի համով, ամուսնուս ասեցի, որ տանենք լիցքավորենք, որ օգտագործենք, որովհետև ամուսինս միշտ տանը ամեն անգամ հարցնում է գազով ինչ ունենք խմելու,
Մի խոսքով, սա հրաշալի բան է։ Կգնանք ու այսօր կփորձարկենք միասին։ Այս մեքենաները հիմա լիցքավորվում են, սրանք էլեկտրական մեքենաներ են։ Ու այստեղ այդ ապարատներից կա, երբ որ գալիս են կանգնում են, ու ստահ եմ, չեմ ասի երևի, որ վճարովի կլինի, վճարում են ու լիցքավորում են մեքենան։ Իսկ հիմա մենք գնում ենք Կարիֆուր, մեր մոտի մեծ Կարիֆուրն են գնում։ Լեոյի համար այս զամբյուղներից վերցնենք, այդ կոտրված է Ասիփ։ Դե ուրիշը վերցնենք, զամբյուղ վերցնենք, որ մոտս բան կա, ժետոն կա։ Ռուցի կնայի Լեոյի։ Ինչ էլ մեն բաժանիկը, հանգիս չիս է թրվում։ Ոպա, նարդ մի ներսը կարթան։ Ա, ներսը լավ կարթան։ Իսկ մենք արդեն առանց դիմակ ենք ներս ու դուրսանում, անգամ ուսանություններում, շատ հաճելի է, բայց եվ այնպես անսովոր, անընդհատ ինձ հետ ման եմ տալիս, որ հանկարծ ոնց որ չհավատամ, հանկարծ ասեն պետք է դնել, դնենք, հիմա հասկանանք ոնց ենք մտնում ներս։ Այս մեծ Կարիֆուրը իրոք ենքան մեծ է, որ խճճվում ենք ու ամեն անգամ մենք այդ խանութը հենց, որտեղ որ մթերայինն է, չենք կարողանում գտնել, ամբողջ խանութը պտտվում ենք, դե կա նաև հագուստ, այստեղ ոսկ ու խանութ, ամեն ինչ կա ու մեծ է, բայց գտանք արդեն։ Ինչից ենք սկսում։ Այթանք են վերջից կան։ Կնացինք։ Ընկերներ, մենք արագ-արագ մեր գնումները անում ենք ու ես չեմ նկարում, որովհետև մի անգամից վերցնում ենք, գնում ենք զամբյուղի մեջ։ Լեոն ենքան անհանգիստ է մեզ պահում, դրա համար չենք կարողանում կողմնորոշվենք, սկսենք, հա կարանք վերցնենք են լավերից, խորովածի համով, բաների։ Մենք ես ենց արագ-արագ գնումներ ենք անում, որ դուրս գանք, մեզ մոտ արդեն երևի 7-ից կես կլինի, եթե ոչ ավել, իսկ խանութը 9-ից կես փակվում է։ Լեոն արդեն սկսել է ուտել, ես մեր գնումներն է սկզնական։ Էլ ես ուզում։ Կտի մի բար ունի։ Կեղ տոտել ես։ Ահոնց որ։ Բայց վերցրու մի հատ էլ։ Ուրիվ։ Չիպս ես ուտում։ Հատաղուկ։ Մի հատ վերցրի։ Կարծես թե վերջացրեցինք գնումները, գնում ենք հիմա կասա, վճարենք ու գնանք տուն, ձեզ ցույց կտամ արդեն մնացածը տանը։ Լեոնի վա, գնացինք պապա, գնացինք Լեո, վերջացրեցինք ու գնում ենք հիմա տուն։ Բայց այնքան հոգնեցինք, որ չգիտեմ, այսպես հնարավոր է թողնեմ, միայն այնտեղ մուսեղ են կար, դրանք տեղավոր եմ սառնարանում ու հնարավոր է վաղը շարունակեմ, դեռ չգիտեմ, տեսնենք ոնց կստացվի, եթե Լեոն իրան խելոք պահի, ամեն ինչ հենց այսօր էլ կանենք ու կվերջացնենք ու հնարավոր է, որ այս վլոգը շարունակություն ունենա նաև վաղը,
Ուզում ենք հետաքրքիր մի տեղ գնալ, հիմա չեմ ասի, որ հանկարծ այնպես չստացվի, չգնանք ու ես նեղվեմ։ Մի խոսքով դրա համար հենց որ գնացինք, ես կսկսեմ միանալ ու ձեզ պատմել, թե ուր ենք գնալու։ Հասանք։ Լեո, հաջող արադե։ Ձեր քեզ զբաղված ա՞նց անես։ Տես մի դի հետ կախտոտ տեղերը, հա։ Հանտանի չա զմանի, կաղա հաջող ա զմանի։ Մենք արդեն տանն ենք, ես լվեն քնացրեցի, մի քիչ ուշ եմ նկարում, որովհետև միջև հաց կերանք, Լեոն քնեց, արդեն ահագին անցավ ու հիմա մեզ մոտ 11 անցա, բայց ուզում եմ ձեզ ցույց տամ այն սոդաստրիմի մասին, որ ասում էի, ամուսինիս հիմա դա է կարգավորում, ոնց ենք պատրաստում, այդ ամեն ինչը ձեզ ցույց տամ։ Ուրեմն այս փոքր բալոնը ամրացնում ենք, դնում ենք իր տեղը, չենք ամրացնում, հետո իր տեղն է։ Սպայով։ Ինչ ա։ Սպայով։ Հա։ Ու վերջ, արդեն ինքը իր մեջ գազ ունի։ Հետո ինքը ունի նաև իր համար հատուկ այս ամանը, որի մեջ լցնում ենք ջուրը, ու արդեն հենց իր մեջ այդ գազը պատրաստվելու։ Սա այն կոլայի համն է, որի մասին ես ձեզ պատմում էի։ Իսկ հիմա արդեն այդ կոլայի համն ենք ավելացնում։ Ոյ, շատ ջեր սիկ։ Չգիտեմ, ես այս չեմ փոցել։ Տեսնենք ինչ հաստացվելու, կարող ենք միշտ ջուր ավելացնենք։ Ավելացրա, հանել թող գազը, որ նորմալ է։ Շատ չի կարելի, չափ կա, գազը մեջը թափում է։ Այստեղ սեղմում է ու արդեն դուք զգում եք էլ ընդհանցում, սիվ արդեն շատ է, արդեն սխմել ընթացքում զգում եք ընդհանցում շատ ահել։ Մերա ուղություն, շատ է, խոտեք մեզ մոտ ինչերավ, ես թվում ասա կոլայից էր, բայց շատ արեց իր գազնել։ Եսիք միատ ինչքան թափվեց, հալալ կեսը թափվեց։ Շատ սեղմեց, դրա համար թափվեց, ու մանավանդ որ կոլա էր, ինձ թվում է հենց պատճառը հետ էր, իսկական է։ Իսկական կոլա է, այն կինտրոնի համը, որ օգտագործում ենք, էդ այդքան լավը չէր, բայց ես մեկը շատ լավն է։ Մի քիչ տաք է։ Լավ, չտեսակ արդեն, ինքը շատ լավ բան է, ու արդեն մենք մի անգամ էլ բան փորձեցինք, ջերմուկ փորձեցինք պատրաստել, ու էլի շատ լավ եղավ։ Ինչի համար է շատ լավ բան, հա, ինքը ավելի մատչելի է, քան որ գնաս խանութից առնես, բացի դա էլ սիրտդ երբ ցանկանում է, այդ ժամանակ կարող ես պատրաստել, ոչ շատ ամնում, որ հետո գազը ցնդի, ոչ մի բան, ոչ մի խնդիր ինքը չունի։ Ես հենց հիմա ուզում եմ գնամ, պարկեմ Լեոյիս կողքը ու քնեմ, բայց որ գիտեմ պետք է նկարեմ, սնունդն էլ տեղավորեմ, հիմա բերեմ արագ ջանք մի հատ ցենց շարեմ սեղանի, որ հեշտ լինի մի անգամ ինձ համար ձեզ ցույց տամ, ձեզ էլ դա ցույց տամ ու արդեն գնանք քնելու, իսկ առավոտյան արդեն կհասկանաք, թե ուր ենք գնալու ու ինչ ենք անելու։ Ես միացա ձեզ, արագ ցույց տամ, որ հասցնեմ, տեղավորեմ ու գնամ քնեմ։ Ուրեմն, եկեք սկսենք հենց հենց մսելից, ամուսինս էլի բաստուրմայի համար վերցրել է սենց երկու կտոր միս, ինքը տավարի թալ միս է, ու նաև վերցրել ենք էստեղ խոզի սենց մսեր, վաղը առավոտյան կդնեմ ջեռոց ու կպատրաստեմ, այդպես կարտոֆիլով շատ եմ սիրում, կպատրաստեմ, նաև վերցրել ենք սենց երկու տուփնե փերշիկ, Լեոս
մի անգամ վերցրել էինք ու ինքը շատ հավանեց, այդպես ականջի հետև եմ գցել ու էլ չեմ վերցրել, բայց այսօր որ տեսա հիշեցի ու նորից վերցրեցի, ու շատ հարմար է հիմա, որ երբ որ Սիփանը գնում է աշխատանքի, իր հետ ես դնում եմ, դուրումներ եմ այդպես սարքում ու դնում եմ, այսի ուղղակի շատ ընտիր բան էր, որ մտքովս անցավ ու վերցրեցի։ Հաջորդիվ յոգուրտներ են, վերցրել եմ մեզ համար արդեն սենց խառը յոգուրտներ, չնայած որ Լեոն էլ ուտում, բայց ես էլ եմ շատ սիրում ես մրգայինները ու նաև Լեոին եմ վերցրել սենց մրգային բուճուր յոգուրտներ։ Սիրտ քեզ մսերն է, պետք կարաստանես։ Հաջորդիվ խնդրեմ, այս կարմիր լոբին եմ վերցրել, ինձ մոտ լիսը, հա, նորմալ է երևի, աղնել ճիստամ ու Սիփանը տանի, նաև խոշոր աղ ենք վերցրել եսպես, ու մաներ աղել եմ վերցրել այստեղը։ Անցանք առաջ, այստեղ թեմայի հետ կապ չունեցող մի բան ենք վերցրել, տեսեք, ինձ թվում է արդեն դուք հասկացաք, չէ՞, վաղը մենք ուր ենք պատրաստվում գնալ, սա ձկնորսության համար է, կարթ է, որպեսի գնանք ձկնորսության, տեսնենք, բայց ոնց է ստացվել, ինչպես ասեցի, 4 հատ հաց էի վերցրել, որից մնաց մեկը, քանի որ կերել ենք արդեն մենք, այստեղ չիպսերից կերած չիպսերն են մնացել, մեկը վերջացավ ու այս մեկը սենց կիսատ մնաց, իմ ամենասիրելի այստեղն է, ես սա շատ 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 եմ սիրում, չգիտեմ, երբ ամեն օր էլ ինչքան տեմ, ես չեմ ստանում այս փստուշկայից, ինքը իմ ամենասիրելին է, ու Լեոյիս համար սենց հետաքրքիր բան վերցրեցի, ուրեմն ես որ ամեն անգամ գնում եմ, տնից դուրս եմ գալիս կամ դասի եմ գնում, Լեոն ինձ միշտ ասում, մամա, համ կբերես, ու ես վերցրեցի սրանք ու ամեն անգամ ամեն օր հետս մի հատ կվերցնեմ, կբերեմ կտամ իրան, բանցի եմ վերցրել, ես բանցի եմ սիրում, այս տարականների համար դեղ ենք վերցրել, կոլա ու բնական այսպես էլի է խառը մրգային հյութ, նուտելա մեծերից ենք վերցրել, այստեղ ծիրանի չիր է, ասեմ որ էլի շատ համովա, ես զարմացա որ իրոք այսքան համեղ եմ պատրաստել, այսինքն ինձ հիմնականում այստեղ ոչինչ դուր չի գալիս, համայինը շատ տարբեր է ու ոնց որ սովոր չեմ, բայց սա նման էր, չասեմ որ այդպես կատարյալ լրիվ մերն է, բայց շատ նման է, նուշ եմ վերցրել, էլի այդտեղ, սրանք չայեր են, ես էլ եմ սիրում, իմ հիմնականում ինձ համար էլ վերցրել եմ, բայց Լեոյիս էլ կտամ, ու նաև կեչուպ եմ վերցրել, վերջ, այսքանն էր մեր գնումները, իսկ վլոգի շարունակությունը ձեզ հիմա հաջողություն չեմ ասելու, որովհետև վլոգս շարունակություն է ունենալու, անգամ եթե չունենայել, ես ձեզ առավոտյան կմիանամ, վլոգի շարունակությունը կլինի վաղը, ասում եմ ձեզ մինչ վաղը, կմիանամ վաղը ու կտեսնենք, թե ինչ ենք անելու միասին, այսքան եմ, իմ տղուկը ու մենք, ինչպես երեք ձեզ ասել էի, որ վլոգը շարունակվելու է, այս պահին գնում ենք ու երեք տեսակ արդեն այսօր ուր ենք գնալու, ձկնորսության, գնում ենք ու այս մեր մոտակա, բայց այս մեքենայա գալիս, պապայի մոտ գնա, գնա պապայի մոտ, խոսքով գնում ենք այս մոտակա գետերից, տեսնենք ինչ, իհարկե այնպես չի, որ գնում ենք հատուկ այդպես որսալու, որ բերենք ու պատրաստենք ուտենք, ուղղակի ինձ այդ պահը շատ հաճելի է, ես շատ եմ սիրում, երբեք չեմ գնացել, ամուսինս էլ ու մի խոսքով երկուսս էլ շատ ենք սիրում ու որոշեցինք այդպես երեք գնեցինք ու որոշեցինք, որ այսօր գանք, ուղղակի ուրախանանք, Լեոն էլ շատ է սիրում ձկների, ինձ թվում է այդ պուճուր ձկներից, որ մենք ինքը տանը կխաղա, չգիտեմ ոնց կլինի, տղես արի,
Արի, արի։ Գնանք տեսնենք ինչ ենք անելու, ոգևորված ենք, ու բացի դա, այսօր մեզ մոտ Կիրակի է, մարտի 20-ը, ու ինչ օրա, հիմա ձեզ շուտով կասեմ, Լեոյի ձայնը կտրեմ ու պատմեմ։ Իսկ Արապում ես տեսիրա ոգևորվելա։ Կաման, ստո ես։ Այստեղ վտանգավորա շատ, բալես կամանց, մի քիչ արի ես կողմով քշի։ Ուրեմն իջնելուց տեսեք այնտեղ դիք, հա, ու Լեոն միոն կոմից չի էլ վախենում, այդպես իջնում ա։ Ու սենց տեղ-տեղ էլ կամ, որ բաց են, սենց ճաղերով փակած չի, դրա համար վախենում եմ։ Ես մասից անցնեք, ու ես կմիանամ։ Պապան ներվայնանում ա։ Ես ինչ կարճացի փո։ Կարճի չի հարցը, ձևը չգիտեմ։ Այսաք սովոր ես, ոչինչ։ Մենք էլ այսպես Լեոյին գրկել եմ, կանգնել եմ, որովհետև տեսեք ինչ վտանգավոր ա։ Մի խոսքով Լեոյին ինձ թվում ա տանում եմ տուն ու հետ գամ ես։ Հա՞, գնաս տուն դու։ Գնացինք։ Այ հենց էս սիրուն տեսարանից էլ, ուղես գիտի կտենցար էլ, ուզում եմ մի շատ կարևոր կարելի ասել հայտարարություն անեմ, ուրեմն արդեն ասացի, որ այսօր մարտի 20-ն է, ու հենց այս օրը ինձ շատ հարազատ, շատ թանկ մարդ ամուսնանում է, ու նա իմ մեծ եղբայրն է։ Իհարկե մեծը ես եմ, բայց ինձանից հետո իմ մեծ եղբայրն է, ով այս պահին ամուսնանում է, իսկ ես նրանց հետևում եմ ուղիղ եթերով։ Տղես, արի Դավոքերին շնորհավորենք, հա՞, դե միա Դավոքերին օդային պաչիկներ արա, օդային պաչիկ, ուխ, օպրես, միա տել օդային պաչիկ, օպրես, շնորհավորում եմ իմ աղբեր, իմ հարսիկ, Անիին ու Դավիթին, այս օրվա կապակցությամբ, թող որ միշտ լինեն երջանիկ։ Այ դինենք այստեղ մենք խոսենք, արի։ Մամա։ Հա, այստեղ։ Միշտ լինեն միասին ու ամեն դժվարությունները իրանք հաղթահարեն իրար ձեռք բռնած։ Անի, նվիրենք էսի Դավոքերին ու Անի հարսիկին, հա։ Ես իրենց նկարը հենց ունենամ։ Ես այսօր առավոտվանից սպասում եմ նկարների, բայց դեռ ինձ չի հասել, հենց ունենամ, կտեղադրեմ, դուք էլ կտեսնեք ու ուրախ կլինեմ, որ դուք էլ շնորհավորեք ձեր մեկնաբանություններով, ու ես եղբորս անպայման, չնայած նա հետևում է, ու վստահ եմ, որ իրանք էլ կուրախանան։ Մի խոսքով, իմ համար շատ դժվար է այստեղից հետևելը, ու երբ որ ես այդ պահին միացա, որ տեսնեմ պսակադրությունը արդեն եկեղեցում, հուզմունքս չկարողացա պահել։ Տղես, ուզում ես դու գնաս խաղաս։ Հո, գոնձուս, դու գնա ծաղիկ հավաքի մամային, այ ես ա ծաղիկները, ես են ծաղիկները։ Մի խոսքով, չգիտեմ, հաստատ ինձ կհասկանան նրանք, ովքեր հեռու են ու իրանք էլ ունեն այսպիսի բարդ ծանր իրավիճակներ, բայց կարևորը, որ իրանք լինեն երջանիկ, ուրախ, սիրված, ամենակարևորը, ինչև է, ամեն բան անցողիկ է։ Շնորհակալություն, Լեո։ Այսքանը, այսքանն էի ուզում ձեզ ասել, ու շարունակությունը արդեն մեր ձկնորսությունն ա լինելու։ Ես Լեոյին վերցրել եմ, մի քիչ հեռու եմ եկել պապայից, որովհետև ջան, ո՞տ ես քաշում, որովհետև Լեոն այնպես է աղմուկ դրել այնտեղ գետի ափին, որ ոչ մի ձուկ չի մնացել, դրա համար մենք մի քիչ եկանք այս կողմ, որ տեսնենք, գոնե մի հատ բռնենք, որ ուրախանանք, Լեոն էլ կուրախանա։ Շնորհակալություն։ Դնեմ այստեղ։ Սիրուն է տղես։ Մամա, սիրունա, սիրունա,
Դեր պաչկան եմ քեզ։ Ջոն։ Ապրես։ Վերցու։ Այ։ Ապրես, ջոնո։ Տեսեք իմ տղեն ինչ խելոք հա պոպոզել մամայի կողքը։ Ավաղ։ Մամա։ Ջոնո։ Մամա։ Ծարավ ես։ Ուրեմն պետք է գնանք պապայի մոտ։ Գնանք պապայի մոտ։ Գնանք պապայի մոտ, տեսնենք պապան քանի հատ զուգա բռնել։ Պապան ինքն է առաջացել փաստորեն, մենք ուզում էինք իջնել։ Ու դեռ ոչ մի հատ չի բռնել։ Հեսա էլ մեր տեսարանը։ Լեոս, կամ անցարևս։ Հա, պապան զուգա բռնում երևի։ Հա, գունձս։ Այ տղա։ Լեոս մեր իմ պայուսակը քանդել, հա, ամեն ինչ, ես իրա ձեռքը դամնում, մի հատ փուճու երշիկ էի տվել որուտի, եկամ տեսնեմ, արդեն Լեոս սեղանա գցել։ Հա, ի՞նչ կա։ Ի՞նչ կա, Լեո։ Չիպս ես ուտում։ Բակո երշիկը ուր է։ Ինչ ես գցել ախպեստեղ։ Հայտա, մաման վերջի։ Մենք դեռ ոչ մի ձուկ չենք բռնել, բայց ես ուզում եմ անպայման մի հատ գոնե բռնենք, նոր գնանք տուն։ Ինձ թվում է մի քիչ ուշ ժամի ենք եկել ու հիմա ուղակի չկան ձկներ։ Գցեմ ջրի մի դիգան։ Չէ, պահի, պահի, սա կոկտավաց եմ։ Մենք նստած ուղիղ եթերով հետևում ենք հարսանիքին։ Տեսեք, մութն ընկավ, մեզ մոտ արդեն 8-ն է լինում, ու մենք ոչ մի բան չբռնեցինք, ոչ մի հատ ձուկ, ոչ մեծ, ոչ փոքր, ձևի համար մի հատ էլ չկարողացանք, բայց երևի հարմար ժամ չէինք եկել կամ հարմար տեղ չէինք եկել, չնայած որ մենք ավելի շատ դուրս էինք եկել, որ Լեոյի հետ այդպես մի քիչ ուրախանանք, ինչու չէ, նաև շաբաթ կիրակի էր, դուրս եկանք, իրար հետ ժամանակ անցկացրեցինք, ամեն ինչ շատ լավ էր։ Ու հիմա արդեն գնում ենք տուն, այստեղ լույսերի տակից եմ խոսում, որ անցնեմ արդեն մութ է լինելու, ես էլ ուզում եմ վլոգս արդեն այստեղ փակեմ, ամուսինս ճամփա ընկավ, գնում եմ, մեր ձկները գնամ մոգրեմ, չէ, գնանք արդեն մենք էլ հաց ուտենք ու երևի Լեոյին կպարկացնեմ, որ ինքը քնի, իսկ ես ձեզ իմ եղբոր հարսանիքից որոշ կադրեր կտեղադրեմ, գնացեք ու վայելեք, հուսով եմ ես վլոգն էլ ձեզ դուր կգա, մեր շաբաթ կիրակին էլ էսպես անցավ, լավ եղեք, լավ մնացեք, մինչ նոր հանդիպում։